Բոլորը հիշում եք, որ հայտնի վերելակային հանդիպումից հետո երկու եղբայրների, Նիկոլի և Ալիևի, որոշում կայացվեց, ըստ որում Նիկոլը հպարտությամբ դրա մասին հայտարարեց, որ սահմանային լարումը այլևս նվազելու է և սահմանում որևէ արտառոս դեպքեր չեն գրանցվելու, և այդպես էլ եղավ գրեթե երկու տարի։ Իսկ իրականում ինչ էր տեղի ունեցել։ Իրականում 2018-ին պայմանություն էր ձեռք բերվել, որ մեր զորամիավորումները, կոպիտ ասած, աչքը փակելու են Ադրբեջանի կողմից ողջ սահմանի երկայնքով Արցախի հետ ինժեներական աշխատանքների իրագործման վրա։ Արդյունքում գրանցվել է մի դառնապաստ, որ Ադրբեջանը շուրջ 2 տարի բաց նախապատրաստվել է ռազմական գործողությունների, վերազինելով իր բանակը, գնելով բայրակթարներ, ընդ որում այդ գնման պրոցեսը եղել է բացահայտ և Հայաստանի Հանրապետության թե պաշտպանության նախարարությունը, թե կառավարությունը, թե երկրի վարչապետի աթոռին հայտնված ստորիմացությունը, բոլորը դրա մասին քաշ տեղյակ էին, և 2 տարի նախապատրաստվելուց հետո իրենք անցան իմ կողմից բնորոշված դավաճանական պատերազմ։ Այդ պատերազմում չի պարտվել ԱՅՈ-ց բանակը, այդ պատերազմում ցավոք սրտի մեզ տարել են պարտության, պլանավորած, ձախողած պարտության։ Սա այն էր, ինչին հայ ժողովրդին նախապատրաստում էին 2018 թվականից սկսած։ Ինչ է տեղի ունենում այսօր։ Կրկին հետ գնանք պատերազմից հետո ստեղծված իրավիճակին։ Ինչ է անում ցանկացած խելքը գլխին կառավարություն պարտված պատերազմից հետո։ Փորձում է վերազինվել, փորձում է վերակահավորել իր սահմանային գծերը, փորձում է էլ ավելի հզարացնել բանակը, որպեսզի կարողանա ապագայում թե բանակցությունների սեղանին հավասարի պես ներկայացված լինել, թե կարողանա պատասխան տալ նոր սադրանքների։ Ինչ է տեղ ունեցել Հայաստանում, ճիշտ հակառակը։ Պատերազմը տանուլ տարուց հետո փոխանակ մենք մտածենք, ինչպես վերազինվենք, ինչպես հզորացնենք մեր բանակը, ինչպես վերականգնենք երբեմնի ամենամարտունակ բանակի կոչումը, մենք արեցինք ճիշտ հակառակը։ Բոլորը դե գիտեք, որ գնումները Հայաստանի Հանրապետության բանակի համար գրեթե զրոյացվել են։ Ես չեմ լսել վերջին 2 տարվա մեջ որևէ սպառազինության գնման մասին, ես չեմ լսել որևէ սահմանի կահավորման մասին, ես չեմ լսել որևէ ռազմական առումով հզորացման և ուժեղացման մասին։ Հակառակը մենք տեսել ենք, որ ցավոք սրտի մեր պաշտպանության նախարարության կազմակերպման պրոցեսը այլ ավելի նոր թափ է ստացել, ինչը պետք է բոլորս դիտարկենք որպես նախապատրաստում կրկին պարտվողական ինչ-որ գործողությունների։ Ավելին, մենք կարծես թե չենք գիտակցել ամենակարևորը։ Հաղթողը միշտ ձգտում է նոր հաղթանակների, միշտ։ Եվ պատերազմից հետո փոխանակ խելքներս, գլուխներս հավաքած լինեինք և նախապատրաստվեինք նոր հարձակումների, մենք արել ենք հակառակը, մենք նախապատրաստվել ենք նոր զիջումների։ Մեր ժողովրդին իրենց ինքնագիտակցության մեջ սերմանել են պարտվողի հոգեբանությունը։ Եվ զարմանալի չէ, որ այսօր Թորոսյան Արսեն անունով անհայտ անձը իր Facebook-յան էջում կատարել է գրառում, որում մեզ նախապատրաստել է նոր զիջումների, որում մեծ խալ է որակել 30 տարի առաջ տեղի ունեցածը, այսինքն մեր արցախյան ազատագրական պայքարը, և որպես գերագույն արժեք դրել մարդու կյանքը։ Նախ և առաջ պետք է ասեմ, որ իմ անձնական կարծիքով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ իհարկե նշված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գերագույն արժեք է, բայց ես կարծում եմ, որ դա սխալ է։
Հայաստանի Հանրապետության գերագույն արժեքը դա Հայաստանի Հանրապետությունն է իր սահմաններով, նոր դրանից հետո մարդը։ Միգուցե դա է ամենակոպիտ սխալը եղել ժամանակի ընթացքում։ Մենք չենք գիտակցել, որ մարդկային կյանքը շատ ավելի նվազ կարևոր է, քան քո երկրի ապագան։ Քանի որ քո երկրի ապագայով է պայմանավորված ողջ ազգի լինել կամ չլինել։ Սովորաբար, երբ որ դու տենչում ես խաղաղություն, դու ստանում ես շատ ավելի շատ մահեր, ինչը եղավ և շարունակում է լինել Հայաստանում։ Մեր ժողովրդին պատրաստում են խաղաղության, բայց իրականության մեջ օրեցօր շատանում են զոհերը։